Այդա Ավանեսյան, քաղաք Շուշի, Արցախից եմ։ Տիկինա Ավանեսյան, ինչ ակնկալիքներ ունեք այսօր, արդեն 4-րդ օրն է փակված է դեպի Արցախ տանող միակ ճանապարհ, ինչ ակնկալիքներ ունեք եւ առհասարակ նաեւ որպես շուշեցի կուզենայի ձեր մեկնաբանությունը ի վերջո ինչպես հանձնվեց Շուշին, հանձնվեց թե գրավվեց։ Նվերտվին Շուշին, Շուշին նվերտվին, որ հիմա էլ նստեին, ես չեմ կարողանում խոսել, իմ երեխեք այնտեղ են, Սախար ազատությունից իմ Արցախում են։ Այդքանը կարամ ասեմ, ինչ ակնկալիք պիտի լինի, այն այլ ծախելով գալիս են, ինչ այս մեր վիճակը, 4-րդ տարին արդեն բոմժ ենք դարել ընկած փողոցները, այդ էլ քիչ է, հիմա էլ մեր երեխաները, մեր հարազատներին են փակել այնտեղ, հենց այնպես չեն անի։ Հրավիրել են, եկել են, արել են էլի, Շուշին ոնց որ տվել են, այնպես էլ հրավիրել են, եկել են, մնացածը շարունակում են, քիչ բան են արել մեզ, հետ կարող եմ ասել, ուրիշ ոչին բան։ Հիմա ես տեղ նստած եմ, իմ երեխաներս ենտեղ են, հարազատությունս ենտեղ է, աղջկաս ընտանիք ենտեղ է, ինչ ունեմ, չունեմ, սա հարազատություն ենտեղ, ինչ ասեմ։ Իսկ դուք էստեղ եք բնակություն հաստատել։ Վարձով ասում ենք մնում։ Ինչ բնակություն, բնակություն են կլինի, որ քեզ գումար կլինի կամ քեզ մի բնակարան կտան, կգնաս կապրես քինջ, էսա բոմժ ենք արդեն, 3-րդ տարին ա գնում։ Ինչ բնակություն, բնակության մասին ա, մարդ որ չի իմանում ոնց ա տուն գնում, տուն ա գնում թե չէ, ինչ ա լինում, մի օրով ապրում ենք էլի, գնում ես արդեն խանութ մի բան առնես, չես էլ իմանում ինչի համար ես եկել, ոչ առողջություն կա, ոչ իմ բան։ Որ օրը դուրս եկաք Շուշիից։ Հոկտեմբերի 10-ը։ Որ դուրս էի գալիս, մտածում եք, որ այլևս չեք վերադառնալ։ Չէ։ Չէ։ 120,000 բնակչություն այնտեղ։ Ոչ թե մենակ իմ երեխաները, բոլորի երեխաները, բոլորի հարազատները, բոլորն են մերն են էլի։ Ինչ վատություն ենք արել մենք, որ մենք այսօր բոմժ դառած ընկած ես լեխ, հիմա էլ չենք էլ կարողանում մեր երեխաներին տեսակության գտնել։ Էսա մի 2-3 օր ուտելիք բան էլ կվերջանա, չես էլ իմանում թուրքի հետո ինչ կանեք։